Ժողովուրդյան, խնդրում եմ քրոնիկան, քրոնոլոգիան բոլոր սկանդալի ուշադիր ուսումնասիրեք եւ կտեսնեք։ Դուք ինձանից լավ գիտեք, դուք լրատվամիջոցների ներկայացուցիչ եք։ Դուք գիտեք ոնց է տեղեկությունը մտնում դաշտ, տարածվում եւ դառնում տրենդ կամ չի դառնում տրենդ։ Ինչու՞ դեր վեճը սպառված է, այնտեղ շարունակվում է։ Ինչ կներեք։ Ձեր վեճը սպառված է, թե հիմա շարունակվելու է դահլիճից։ Հասկանում եք, սա վեճ չի, սա ես ճիշտ ասած առայժմ շոկային վիճակի մեջ եմ, մի քիչ պետք է իհարկե մեր գործընկերների հետ քննարկենք, սակայն եւս մեկ անգամ կրկնեմ, ինձ համար ուղղակի անընդունելի, անհասկանալի է, եթե ես չլինեի այնտեղ, ժողովուրդ ջան, մի բան ձեզ ասեմ, եթե ես չլինեի այնտեղ եւ չտեսնեի իմ աչքերով, սկսած չգիտեմ, բնական ինչի անել, այս հարցը քննարկել եք խմբակցությունում, դատի եք տալու, ինչ։ Մենք հարցը քննարկենք խմբակցության մեջ եւ ըստ այդմ, չգիտեմ, որոշում կընթու, ես չգիտեմ ինչ ենք անելու, ես առայժմ չգիտեմ։ Ինչն էր հատկապես անընդունել ձեզ համակարգն։ Ամեն ինչ, ամեն ինչ, ամեն ինչ, Ռուսաստանի շահերի սպասարկում, չգիտեմ, ինչ էր կրեացին էլեմենտ, եւ այլն։ Ժորժ ջան, եթե ներկայացնեին, վստահ եմ, որովհետեւ ես իմ աչքի, հասկանում եք, սենց մի հետարքի բան կա, չէ՞։ Ուրեմն եւս մեկ անգամ կրկնում եմ, ես աշխատելով Անդրանիկ Մանուկյան խորհրդատու, զբաղվելով անմիջապես այնտեղ թե ադրբեջանական պրոպագանդայի հակազմանը, հա, թե տեղի եւ Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի հայերի շահերի պաշտպանումով, ես ընդամենը ասում եմ, նա ինչը ես իմ աչքով տեսել եմ, հասկանում եք, եւ եւս մեկ անգամ հիմա պարոն Մարուկյանն է խոսում, եւ հա, եւ եւս մեկ անգամ կրկնեմ, ճիշտ ասած, հիմա այդքան պատրաստել չէ, մի քիչ սենց նյարդացած վիճակ այն մոտ, սակայն եւս մեկ անգամ կրկնեմ, համոզված եմ, որ ոչ Լուսավոր Հայաստան խմբակցությունը նույնիսկ կեսը չունի արած այս երկրի համար, որքան մեծ արգո պարոն Մանուկյանը, շնորհակալ։ Եվ միամիտ ոչ մի բան չի լինում, դա պարզապես չեղավ, կարամ բերեմ եւս, գիտեք, օրինակները բազմաթիվ են, մշակույթային, չգիտեմ, քաղաքական, չգիտեմ, նույն այդ օրինակը, որ առաջին անգամ դուք պատկերացնում եք ուկրաինական հերոստատությունով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն շապկայով ռեպորտաժ է գնում այն օրը, երբ Պորոշենկոն գտնվում է Բաքվում։ Ժորժ ջան,